նայ ծառայությունների պետքա հիմա հիմա օրինակ քարոզարշավը այդ նույննա թե ընտրություններին գնաց մասնակցեց քարոզարշավ չանես դե ասես դե կառավարության որոշումը կա կենտրոնական ընտրական հանձնաժողովը նշանակել է ընտրությունների օրը դե ի՞նչ կա անել էլ ինչի քարոզարշավ հիմա մեր փողոցներում ամենուր հերոստատեսության հերոստատեսությամբ սոցիալական ցանցերում պետքա այդ բանը արվի չէ եթե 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 ես մակարդակով այդ խնդիրը դրվում է որ սա կարևոր քաղաքական հարց է Են նշանակում ամբողջ պետական կառավարման համակարգը պետքա ամեն մեկը իր մասով այդ խնդիրը լուծելի լուծելով զբաղված լինի։ Թե չէ մենք ասում ենք, մենք լսում 6 ամիս, մի տարի հետո լսում ենք, ասում են դե փուլփուլ անում ենք, էլի։ Դե տեն ձեր փուլփուլ անելը միջև 2053 թիվը կտևի։ Խնդրեմ, պարոն Ջանջուղազյան։ Շնորհակալ եմ։ Ես ենթադրում եմ, որ պարոն Գրիգորյանը Թուրքիի չափ հասելով նկատի չուներ հենց կոնկրետ Թուրքիա, այլ միջնորդավճարի չափը, որովհետև այսօր էլ օրինակ էլեկտրոնային համակարգով վճարելու համար միջնորդավճարը ենթադրենք 10,000 դրամանոց ծառայության դեպքում 15 դրամա, իսկ տեղում այդ սարքի միջոցով 300 դրամից պակաս վճարում չկա, այսինքն միայն այդ միջնորդավճարի մասով այն ինչ որ կվճարի։ Մի հատ էլ կկրկնեք, կներեք։ E-payments համակարգով էլեկտրոնային վճարումը 10,000 դրամանոց ծառայության համար արժի 15 դրամ։ միջնորդավճար որպես, այսինքն այն ինչ որ լրացուցիչ վճարում է վճարողը, իսկ սարքի միջոցով վճարելիս 300 դրամից պակաս չի վճարում, վճարում է 300 դրամ։ Այդ 10,000 դրամն էլ բանին, կառավարության գերատեսչական մարմիններին ոչինչ չի վճարում, որտեղ այդ ապարատը բերելա դրել։ Միայն դա չի հավանաբար անհարմարությունը, պարոն վարչապետ, նաև իր մոտ գնալու ծախսնա, հասնելու այդ բացի դրանից նաև անհարմարություն է, որ վճարած գումարին մանրի վերադարձնել բան, այսինքն բազմաթիվ հարցեր է առաջանում, մինչդեռ էլեկտրոնային կարելի է վճարել ճիշտ այնքան, ինչքան արժի ծառայությունը, և դրա համար պակաս, էապես պակաս միջնորդավճար վճարելով։ Հետևաբար, այո, մեր անելիքը այն պետք է լինի, որ սրանք նախ շատ ավելի տարածված լինեն, երկրորդն էլ հասցված լինեն օգտագործողին։ Ես հիմա դնում եմ հետևյալ խնդիրը. լայնածավալ, լայնածավալ, քարոշչական արշավ սկսել բոլոր այս էլեկտրոնային հարթակների ուղղությամբ, բոլոր, և չդադարեցնել, չասել, վայ դե բան արինք, անցած շաբաթ արեցինք, սկսել հիմա և չավարտել այնքան ժամանակ, մինչև դրա ավարտի վերաբերյալ հատուկ արձանագրում չի լինի։ Ում վրա ենք դնում այս խնդրի կատարումը։ Ձեր վրա, պարոն Աղաջանյան, շատ լավ։ Խնդրեմ, պարոն Գյուր, ինչ շարունակենք, պարոն։